în real resusnești. Mai în casu mai. Men ca sumenk, menk mer yerkrum, men ka sumenk, menk mer yerkrum, tshnami khagakakan ujer chunenk, men ka sumenk, mez mi sarkhek zer tshnami, menk chenk ekel voreve mekin khangarelu, menk yekelenk oknelu, menk boloras piti oknenk mimians, zer ojandakutyamb, zer ujov, vorpisi unenank hzor Yerevan, yev hzor Hayastan, mi bajanek mez sevi yev spitaki, pateraz mi haytararek boloren khagakakan ujerin, ovker asumen men մենք ունենք մեր ծրագիրը, մենք ունենք մեր տեխնացում եւ մենք ասում ենք ձեզանից ավելի լավ կարող ենք լուծել Երևանի խնդիրները, որտեղ ձեզանից ավելի պրոֆեսիոնալ ենք։ Մի վախեցեք դրանից, մի վախեցեք, որ Երևանի քաղաքային իշխանությունը կարող է անցնել մեկ այլ քաղաքական ուժի։ Դա է ժողովրդավարության ճանապարհը։ Միայն այդ ճանապարհով մենք կարող ենք ունենալ ուժեղ ամուր ժողովրդավարական Հայաստան, այդ ուժը բարգավաճ Հայաստանը։ Եվ քանի որ այսօր այստեղ նաև իմ լրագրող գործընկերներն են, ես մի պահ շեղվելու եմ թեմայից եւ անդրադառնալու եմ վերջի օրերին անընդհատ հետևողականորեն մամուլում շրջանառվող մի անհեթեթ ապատեղեկատվություն։